Այս երգը կոչվում է Առաքել Մուշեղ, նույնիսկ հայտնի են այդ մարդկանց նախատիպերը, նրանք եղել են ֆիդայիններ։ Առաքելը Տիգրան Աբաջյանն է եղել, Մուշեղը Հմայակ Թանգարչյանը։ Արմեն Դարփինյանը մեզ հայտնեց, որ այս ժողովրդական երգը գրի է առել մշակել և տարածել Թովմաս Պողոսյանը։ Եվ այսպես Առաքել Մուշեղ երգում է ձեզ համար Շուշան Պետրոսյան։ Menker